Արևմտյան Հայաստանի պետական հեռուստական երկրորդական թողարկումն է բարեցուցիմ։ Արևմտյան Հայաստանի զավակները՝ Վահե Ադյան։ Արևմտյան Հայաստանի հայեր ու հարցին շուրջ։ Միջազգային ազգերու կազմակերպության խումբը փորձագետներ տագնապայտներ են փակել կողմեն վերջույթ ճանապարհի շարունակող շրջափակման առնչությամբ։ Անհապաղ միջոցներն անժեշտ փակվի իշխանությունների կողմեն շրջափակման մեջ գտնվող Արցախ զանգվածային ցեղասպանությունը կանխելու համար Արման Թաթյանին ուղերձը։ Տեղաբնիկ ժողովուրդներու միջազգային օր։ Գիտություն և մոտիվացիա Ստեփանակերտեղի ունեցել Արցախ STEM Expo 2023-ը։ Նախաքաղաքի հաղթանակները համահայկական խաղերը։ 44 օրյա պատերազմի մասնակից Վահե Ադյան ընտրել է դերասանի ուղին և մինչև ծառայության 1-4 օրյա պատերազմի հերոս Ռոբերտ Աբաջանի մասին նկարահանվող փոքրիկ ֆիլմի մեջ կխաղեր ապերտի տերը։ Ծառայության ետ ֆիլմը պետք է ավարտի հասուցեին, սակայն ոչ ոքը պատկերացնել, որ Վահեն ինքն է դառնալու պատերազմին հերոս։ Վահեն մանկութեն է գալի էր տեսնել զինվորական տարբերանշանով իրերով, զինվորական հագուստով, Վահեի մեծ եղբայրը քարորյա պատերազմի մասնակից էր։ Վահեն կհպարտանար եղբորը անոր ծառայությամբ, ընկերասերեր ու փոլորնոքության հասնող, հաշտեցնող Վահեն մասնակցության ընտրության հարցով երբեք երկտրակի առաջ չէր կանգնել։ Կսեր փեմը կսպասեին ձի։ Ընդունվել է Ապել Աբելյանի արվեստի դպրոց ու որոշ ժամանակից արդեն աշխատել հոն։ Ամենաշատ իհարկե Վահեն կսիրեր զինվորական դեր խաղալ թե դպրոցը, թե արվեստի դպրոցը։ Վերջին զանգ ուսուցչուհի խնդրել ինքը զինվորականի թեր տալ, և ուսուցչուհին նարարկել էր, որ վերջին զանգը նման թեր կուցե չունենա, նա համարել էր սցենարը ինքն դեր հատկացնել, գիշեր մայրը։ Վահեն 1 տարի գծառայել Չրական և սկսվավ պատերը, ազմը 1 ամիս պայքարեն 7 հոկտեմբեր 30-ին ու մահացավ մարտունի 2-ը, Շնամու անունթաճու թռչող սարքի հարվածեն։ Վահեն բանաստեղծություններ կգրեր և հատկապես աս խոսքերը կտպավորեին բոլորը։ Անինչ կհիշվի չի կարող երբեք անցյալ համարվել։ Եթե Սան Ստեֆանիո 16-րդ պարագրաֆով Հայաստան բարելավումներ և հեղաշրջումներ անցկացնելու համար Օսմենակացությունը կպարտավորվեր Ռուսաստանի արչեվի սկսալ պետք է զգերատ բարելավումներու և հեղաշրջումների իրականացմանը, ապա Փերինի տրակտատի 61-րդ հոդվածի համաձայն Օսմենակացությունը այդ պարտավորությունը ներկստանձներ տրակտատը ստորագրած բոլոր պետություններու արչեվ՝ Ռուսաստան, Անգլիա, Ավստրո-Հունգարիա, Գերմանիա, Ֆրանսիա, Իտալիա։ Այլևս ոչ թե Հայաստան, այլ հայաբնակ շրջանների իսկ պարտավորություններ ու կատարման հսկողություններ իրենց վրա կվերցնեն այդ պետությունները։ Բացից 61-րդ հոդվածը ձևակերպում է 60-րդ հոդվածով սահմանվեցա, որ Սան Ստեֆանիո պայմանագրի 19-րդ հոդվածով Ռուսաստանը զիջած առաջկերտին հովիտը և հայազետը քաղաքը կվերադարձնի Օսմենյան կասրությունը։ Հասարան նախագիծան ընդունվեցավ վեհաժողով և մտավանոր պայմանագրի 61-րդ հոդվածին մեջ բարենորոգումների անվան տակ և որոնք հետագային չիրականացվեցան։ Ահա այսպիսի վախճան ունեցավ հայկական հարցը Փրելինի վեհաժողովը, ճնշված ու վիհատված Խրիմյան հայրիկը, որն արդեն հասկացել էր եվրոպական պետությունների խարդավանքները, ժողովրդի նորեն զենքի կգոչեր։ Փրելինը վերադառնալ են երկ պատյարքը պատմելով թեպի Փրելին իր առաքելության արդյունքներու մասին, հայրիկն արտահայտվել է հետևյալ կերպ. Փրելինի մեջ բոլոր հպատակազգերը հոգեճաշ հարիսակ բաժն էին, ինձ ուղարկել էիք, որ հայերը հասնող փաշինը վերցնեն Փրեմ։ Բոլորը երկաթե շրեփով վերցուցին դարան իրենց բաժինի, իսկ իմ շրեփը ստուխտեն էր, որ հարսայի մեջ լղջվեցավ ընկավ մեջը։ Ինձ ոչինչ չհասավ և ես հեռուներին վերադարձա, հայրիկի այս թևավոր խոսքերը փոխաբերական իմաստով մացին պատմության մեջ որպես երկաթե շրեփի պատմություն։ Փելինի կոնգրեսը եկավ նուսը մասնելու ռուսական զենքին հաղթանակը չափավելու ցարիզմի արտաքին քաղաքական և ռազմական արդյունավետ ակտիվությունը Շահ Անգլիո, Ավստրո-Հունգարիա, իսկ ամենակարևորը Շահ Օսմենակացության և Վրաց Բալկանյան ժողովուրդների ու հայ ժողովրդի։ Փելինի կոնգրեսի որոշմամբ Պարևելյան Ռումելիա նահանգը Բոսնիայի Հերցեգովինա բռնազավթվեցան Ավստրո-Հունգարիա կողմեն։ Ճանաչվեցավ Ռումինիո, Սերբիա և Չեռնոգորիայի անկախությունը, մեծերությունների և Բալկանյան երկրներու հակասական շահերու խճճվածության հետևանքով Փելինի կոնգրեսը Մակեդոնիա թողեց թուրքական կառավարման տակ, սահմանափակելով այն պարտականությամբ, թե Օսմենակացությունը պետք է հեղաշրջումների անցկացներ եվրոպական նահանգները։ Հայկական պատվիրակությունը կոնգրեսը մասնակցելու իրավունք չստացավ, կոնգրեսը ներգրավված անոր խնդիրները անուշադրության մատնվեցան։ Ինչպես կհայտնել Լեոն, հայերը գուրախացրեին, թե ահանոց անվանալ մտա միջազգային թիվանագիտության անձնակություններու մեջ։ Հայությունը կգարձեր, թե այսուհետև Հայաստան դառնալու եվրոպական դերություններու մտահոգության առարկա։ Ըստ անգլո-թուրքական պայմանագրի, եթե Ռուսաստանը ստանալու էր փաթումը, արդահանը կարծա, ապա Անգլիան կպարտավորվեր զենքի ուժով օգնել Սուլթանը պաշտպանելու կայսությունը։ Հաջորդ հիմնական իրավունքը ստանալ բռնազավթ Կիպրոսը։
Ներառված ազգերու կազմակերպության խումբը փորձագետներ տակնապեն հայտներ Բաքվի կողմեն Բերձոյի ճանապարհի շարունակվող ճափակման առնչությամբ, ինչը սոսկալի մարդասիական ճգնաժամի հանգեցուցել Արցախին շրջանը։ Շրջափակման արդյունքը վերջին 7 ամիսների ընթացքին արգելափակված կմնար Արցախ կորիզ կապող միակ ճանապարհը, որը արդյունքը բնակչությունը փախվել է ընդամենը Պարենի բժշկական և հիգիենայի պարագաների կտրուկ պակասին հետ։ Շրջափակումը խափանել է նաև բժշկական և կրթական հաստատությունների ու գործունեությունը և մեծագույն ռիսկի կենթարկել բնակիչներու, հատկապես երեխաներու, հաշմանդամներու ծերերու, հողի կանանց և հիվանդներու կյանքը։ Բերձոյի ճանապարհի շրջափակումը հումանիտար ճգնաժամ է, որը հանգեցուցել է սննդամթերքի պաշարներու աթևին, ծայթի ձկնամթերքի, թռչնամսի կաթնեղենի, ցորենի շաքարի և մանկական սնունդի կտրուկ նվազմանը, կնշեն փորձագետները։ Անոնք հազանգի են, որ արագ սպառվի դեղորայքի, իսկ հիվանդանոցները դժվարությամբ կապահովին բժշկական օգնություն, քանի որ շտապօգնության ինքնաշարժերի աշխատանքը խափանվել է վարելիքի պակասին հետևանքով։ Իրավունքի և արդարության Թաթյան հիմնադրամի ղեկավար Հայաստանի մարդու իրավունքների նախկին պաշտպան Արման Թաթյանի հայտարարությունն Արցախ տեղեկ ունենալ զանգվածային աղետ։ 120,000 հայեր արդեն 240 օր է, ինչ ադրբեջանական շրջափակման մեջ են, մարդիկ, հատկապես երեխաները, հղի կանայք և դարեսները թերսման պատճառով կփախվին առողջական սուր խնդիրներով։ Արցախը կբացակայեն ամենաանհրաժեշտ սննդամթերքն ու կենսական կարևոր ապրանքները, Բաքվի հայացած ֆաշիստական քաղաքականությունը և միջազգային իրավունքի հանցավոր խախտումներու համար անպաշելիությունը կխթանեն Արցախ բնակվող էթնիկ հայերու նկատմամբ նորև ավելի թաժան վարքակից։ Օգոստոսին միավորված ազգերու կազմակերպության գլխավոր վեհաժողովի կողմեն 1994 թվական դեկտեմբեր 23-ի համար 49214 որոշում հռչակվել տեղաբնիկ ժողովուրդների միջազգային օր և կնշվի ամեն տարի։ Արդեն 2004 թվականի դեկտեմբեր 20-ին համար 59174 վարժմամբ գլխավոր անսամբլեան հրճակել է աշխարհի բնիկ ժողովրդների երկրորդ միջազգային տասնամյակը գործողության վարժանապատվության տասնամյակ կարգախոսով, որոշվել է շարունակել տոնել բնիկ ժողովրդների միջազգային օրը երկրորդ տասնամյակի ընթացքին։ Բնիկ ժողովրդների իրավունքների պաշտպանությունն անհարցն է, որոնց համար Արևմտյան Հայաստանի ազգային խորհուրդը գպայքարի արդեն 20 տարի։ Հիշեցնենք, որ Արևմտյան Հայաստանի պատվիրակությունը 2023 թվականի հուլիս 17-ին 21-ը Ժնև մասնակցել է բնիկ ժողովրդների իրավունքների փորձագիտական մեխանիզմի 16-րդ նստաշրջանը։ Այս տարի ուսումնասիրությունները հիմնական կվերաբերեն բնիկ ժողովրդների իրավունքների վրա միլիտարացման ազդեցությունը բնիկ լեզուներու, միջազգային 11-ի բնիկ ժողովրդներու և պետությունների միջև համացանակիրները և այլ պայմանավորվածությունները։ Փորձագիտական մեխանիզմի հետագա ուսումնասիրությունները և բնիկ ժողովուրդներու մարդու իրավունքներու հատուկ զեկուցող Ֆրանցիսկո Կալիցայի հետ երկխոսությանը։ Սա ընթացիկ յադարձությունների տեսանկյունը ոչ շանակություն ունեցող թեմաներ են հայացքին համար Արևմտյան Հայաստանի ազգային խորհրդի ամբողջական փաթեթը, միջազգային ազգերու կազմակերպությանը փոխանց Արևմտյան Հայաստանի ազգային խորհրդի նախագահ պարոն Արմեն Աբրահամյանը, որ խոսել է Արցախի բնիկ հայ ժողովրդի իրավունքների վրա միլիտարացման ազդեցության ուսումնասիրության մասին։ Պարոն Աբրահամյանը միջազգային հարության ուշադրությունն ուղղեց 1920 թվականի Արևմտյան Հայաստանի պետության մաս կազմող բնիկ ժողովուրդների տարածքի արտասահմանային միլիտարացումը հաստատող ապացույցների վրա, որոնց նպատակն է ծրագրված կերպով շարունակել բնիկ հայերու ցեղասպանությունը անոնց սրբողը յուրացնելու նպատակով։ Այս փոխանցված ուսումնասիրության կարևորությունն այն է, որ Արևմտյան Հայաստանի հայազն ունի բնիկ ժողովրդի աննախադեպ իրավական կարգավիճակ և օրինակելի է բոլոր այն ժողովրդների համար, ովքեր կցանկանան իրացնել իրենց ինքնորոշման իրավունքները։ Հիշեցնենք, որ հուլիս 18-ին Ժնև տեղի ունեցավ բնիկ ժողովուրդներու պատմական երթ, բնիկ ժողովուրդների պատվիրակությունը երթով շարժվեցան իրենց թրոշներով և բնիկներու ավանդական հագուստով։ Արցախի պետական համալսարան տեղի ունեցել գիտություն և մոտիվացիա խորագիրով Արցախ STEM Expo 2023 կրթական տեխնոլոգիական միջոցառումը։ Արցախ պրեսի թղթակցին հաղորդման միջոցառման նպատակը բնագիտական տեխնոլոգիական ճարտարապետ գիտություն և մաթեմատիկա առարկաների նկատմամբ դպրոցականներու և ուսանողներու հետաքրությունը մեծացնելն է։ Ինչպես նաև ինժեներական տեխնոլոգիական և IT ոլորտներն անոնց ստանոթացնելն ու կրթություն աշխատաշուկա կապի ընդլայնումը։ Միջոցառման տեղի է ունեցել գիտական, ինժեներական, աշակերտական, ուսանողական խումբերու, հետազոտական արտադրանքի և աշխատանքների ցուցահանդես։ Բանելային քննարկումների ընթացքին արքիտական, ինժեներական, տեխնոլոգիական և բիզնես ոլորտներում ներգացուցիչներն անդրադարձան իրենց փորձը, աշխատանքի առանձնահատկությունները, ոլորտ առկա հնարավորությունները, նոր տենդեսներն ու մասնագիտությունները։ Այս կազմակերպիչներու կազմակերպելու են նաև Արցախ գործող գիտական, տեխնոլոգիական, ինժեներական քաղաքարերու մրցույթ՝ նպատակ ունենալով խթանել Հայաստանի Հանրապետություն և դուրս գործող տեխնոլոգիական ընկերությունների հետ կապերը և մենաթորության հնարավորությունը ստեղծել։
Երևան համահայկական խաղը 2023 թվական քաղաքի վոլեյբոլի հավաքականը 3-2 հաշվով հաղթեց Կրասնոդարի թիմը։ Թիմը կշարունակեր պայքարը Հայաստանի լավագույն թիմի կոչման համար, ատոր համար կմնար հաղթել ևս 2 թիմերով։ Սախրի քաղաքի ներգաղթյուրներու առաջին հաղթանակն է, մինչ այժմ այսօր կգայանա նաև ֆուտբոլային հանդիպում, որտեղ խաղալ քաղաքին թիմը կպայքարի Հայաստանի լավագույն թիմի կոչման համար։ Ոգևորությունը շատ բարձր է, մենք հաղթեցինք շատ ուժեղ թիմի, իհարկե մենք հաղթանակներով կվերադառնանք սաս սպորտի և կրթության ծառայության ներգաղթյուրիչ Ակակի Մելիքիձեն։ Ախր քաղաքի մունիցիպալիտետեն Հայաստան 2023 թվականի համահայկական խաղերը մեկնել են 57 մարզիկներ, ովքեր հանդես կգան 8 մարզաձևերը։ Ախր քաղաքին ընդհանուր պատվիրագությունը 68 հոգիներ բաղկացած, սակայն Երևան անոնց միացան նաև ախր քաղաքին Երևան տեղափոխված մարզիկները։ Ախր քաղաքի համահայկական խաղերը կմասնակցեն հետևյալ մարզաձևերը. Վասկ, Փասկամարտ, Լող, Շախմատ, Սեղանի թենիս, Վոլեյբոլ, Ֆուտբոլ։ Լրիվ ավարտին կունկնդրինք հայ ժողովրդական երգ Սասնա Ծռեր անսամբլին կատարմամբ Արաքել Մշեղ, Մացեք, Փարյավ։